գերմանացիները հանկարծակի հանկարծեցին սովետական միջավայր վրա եւ նրանք հաղթանակ տարան սկզբից։ Իսկ այստեղ հասան միջև կովկասյան լեռները։ Սովետական ժողովուրդը միամուր դուրս եկավ եւ այդ դժվարին պայքարին կարողացան աշխարհաբար հասնել։ Դե ծանր վիճակում 38 օր մնացին գորի բեսանտ մեջ։ Հետո մեր բանակ ազդակերելով ուրեմն Հուսայն Կովկասը օգնության հասավ եւ մեր բանակը 18-րդ բանակը 18-րդ դիվիզիան ուրեմն օգնության հասավ եւ մենք ազդակերեցինք նաեւ Սևաստոպոլը։ Բանդարովկայից բանակ են գրացել 5000 հոգի, 2000 հոգի զոհվել են, 3000 հոգի դեն եկել։ Այդ ոչ ոք ուրեմն չկա, միայն մեզ։ Այդ 5000 ուրեմն մասնակիցներից մենակ ես այսօր կետան եմ, 98 տարեկան հասակում։ Հայաստանի դես զինվոր եմ եղել եւ այսօրվա վիճակով ես միայն մի բան եմ տեսնում՝ մեր հայ ժողովրդի փրկության միջոցը միայն մի բան է, որ Ռուսաստան հաղթանակ տա։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հայրենական մեծ պատերազմի մասնակից Սիմկուսակցության ամենաերկարակյաց անդամ Ներսես Սիմոնյանին։ Բարև ձեզ, պարոն Սիմոնյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես էլ շնորհակալ եմ հրավերքի համար, շատ շնորհակալ եմ։ Պարոն Սիմոնյան, եկեք խոսենք հայրենական մեծ պատերազմի, եկեք վերապրեք, հա, փորձենք վերապրել այս տաղավարում ձեր ինչպես մեկնեցիք։ Մեր հայրենիքը ծանր վիճակի մեջ ընկավ։ 41 թվականի է սկսված հայրենական պատերազմին, գերմանացիները հանկարծակի հանկարծեցին սովետական միջավայր վրա եւ նրանք հաղթանակ տարան սկզբից։ Իսկ այստեղ հասան միջև կովկասյան լեռները։ Կովկասից միայն Նավրասիսկից մինչև Սոչի այդ ապն էր մնացի մեզի, մնացած Հուսայն Կովկասն էր գրաված էր, իսկ Շամին հասել էր մինչև Ստալինգրադ, ընդեղ էր հյուսիսով Մոսկվայի տակ ու Լենինգրադ։ Այդ ծանր վիճակում, հայրենական պատերազմի այդ ծանր վիճակում, մեզ մի թասարանցիների հետ միասին մոբիլիզացիայի ենթարկվեցինք բանակ, սովետական բանակ, եւ մասնակցեցի հայրենական մեծ պատերազմին այդ ժամանակաշրջանում։ Ինձ բախտ միջակվեց մասնակցելու երկու քաղաքների ազդակերմանը՝ Նավրասիսկ քաղաքի եւ Սևաստոպոլ քաղաքների ազդակերմանը։ Այդ ծանր ժամանակ շատ ծանր մեր երկիրը գտնվում էր շատ ծանր վիճակում։ Շամին ուրեմն օգտագործում էր իր բոլոր ամեն միջոցները ոչնչացնելու համար, բայց մեր ժողովուրդը, սովետական ժողովուրդը միամուր դուրս եկավ եւ այդ դժվարին պայքարին կարողացանք աշխարհաբար հասնել։ 43 թվականին արդեն մեր բանակը սկսեց հարձակում, հակահարձակում։ 43 թվականի ուրեմն հունվարին արդեն սովետական բանակը ազդակերեց Արմավիրը։ Արմավիրը եւ հասան մինչեւ Ռաստովի տակ, մինչեւ Ռաստովի տակ։ Այդ դրան նաեւ Ղրիմը մնաց ուրեմն էլի շրջապատման մեջ։ Իսկ մեր բանակը 18-րդ բանակը, որի զինվորներից մեկն ես եմ, ուրեմն Կրասնա ֆլոտը ծովայ, ռազմա ծովայ։ Մեր բանակը ուրեմն ակտիվ մասնակցում ունեցավ Կովկասի Նավրասիս քաղաքի ազդակերմանը։ Նավրասիս քաղաքի ազդակերմումից հետո մեր բանակին, մեր դիվիզիային տրվեց արձակուրդ։ Արձակուրդից հետո մեր դիվիզիայի առաջադրանք տրվեց։ Մեր դիվիզիայի հրամանատարը սովետական միջան հերոս Գլատկովը։ Սովետական միջան հերոս գեներալ լեյտենանտ Գլատկովը։ Մեր դիվիզիային հանկիծ տվեցին ու մեզ դիվիզիան դեսանտ իջեցրին Ղրիմ։ Ղրիմ դեսանտ է միջեցել, մեր ծանր վիճակում 38 օր մնացին գորի դեսանտ մեջ։ Հետո մեր բանակը ազդակերելով ուրեմն Հուսայն Կովկասը օգնության հասավ եւ մեր բանակը 18-րդ բանակը 18-րդ դիվիզիան ուրեմն օգնության հասավ եւ մենք ազդակերեցինք նաեւ Սևաստոպոլը։ Սևաստոպոլի ազդակրումը շատ ծանր եղավ, շատ ծանր եղավ, շատ մեծ կորուստներ ունեցան մենք։ Եթե այդ ծանր կորուստների ժամանակ եւ Սևաստոպոլի ազդակրման ժամանակ ես ծանր վիրավորվեցի, որից հետո ուրեմն ծանր վիրավորվեց, հետո ես գործողեցի ուրեմն հոսպիտալ, ռազմական հոսպիտալ, հոսպիտալը ուրեմն վիրավորվեցի, ազգի հայրենական պատերազմի երկրորդ կարգի հաշվատամ եմ ես, որից հետո եկա ազատվեցի, ուրեմն տուն եկա, տուն գալուց հետո այն ժամանակ կոլխոզ է, գյուղում էի ես, Բանդարովկայի շրջան էր ժամանակ Վրաստանի մեջ, աշխատեցի ժամանակավորապես հաշվետար կոլխոզի,
որից հետո ուրեմն, դրանից հետո ես ուրեմն ընտովեցի պետական համալսարան, Երևանի պետական համալսարան, ավարտեցի Երևանի պետական համալսարանի պատմալեզվակերական ֆակուլտետը այս ժամանակ, որից հետո գործուվեցի գյուղելի, աշխատեցի ուսուցիչ, այդ ուսուցիչ ժամանակ 24 տարի էլ աշխատել եմ որպես դպրոցի դիրեկտոր։ Մեծացել եմ 4 երեխա։ Ես այդ մյուս ասեմ, որ 7 հոգի ուրեմն մեր համատասարանցիները կրվի մասնակցեցին, այդ պատերազմի ժամանակ 4-ը զոհվեցին, 3-ը ետ մնացին, 2-ը ծանր վիրավոր, որոնց թվում ես, և 1-ը միայն հասավ Բեռլին։ Այդ 7-ից 1-ն է հասել Բեռլին։ Հիմա ողջ է։ Է։ Ողջ է հիմա։ Չէ, որտե՞ղ է, չկա։ Այդ կադեմ փորոնին բացի միտակ։ Հա, այդ էլ ասեմ ձեզ, ուրեմն, հա, մետ հիվն էլ ասեմ, որպես դուք իմանաք։ Հա, ես որից հետո ամուսնացել եմ այնտեղ, այդ պատմից հետո 4 երեխա ունեցի, 2 տղա, 2 աղջիկ, իմ 4 երեխաներն էլ ուրեմն սովորեցին Երևանի պետական համալսարանն են ավարտել բոլորը, 6 տղաս եղավ գիտական աշխատող, բայց ափսոս ուրեմն ասել է, չասենք ափսոս, մնացածներ երես աշխատանքի մեջ են, աղջիկները հիմա աշխատում են էլի, ինչ էլ, հա, ես այդ ասեմ ուրեմն, 7-ից ուրեմն այդ է, որից հետո երբ վերադարձա, նաև մյուս ասեմ, հա, գյուղից, մեր գյուղից բարակ գնացել են 580 հոգի, 580-ից 213-ը զոհվել են, 213 ժողովի մի գյուղից է, պատկերացնում ես ինչ-ինչ գյուղ, 213 ժողովի։ Բոգդանովկա գյուղից։ Բոգդանովկայի շրջանից։ Հա։ Հեշյա գյուղն է մեր գյուղը։ 213 հոգի ժողովել են, 387 հոգի ետար վերադարձել են։ Այդ 387-ից մենակ ես եմ մնացել։ Այդ մյուսն էլ ասեմ թիվը, Բոգդանովկայից բանակ են գրացել 5000 հոգի, 2000 հոգի ժողովել են, 3000 հոգի ետեր եկել, այդ ոչ ոք ուրեմն չկա, միայն մեր մեզ, այդ 5000 ուրեմն մասնակիցներից մենակ ես այսօր կետան եմ, 98 տարեկան հասակում։ Աստղ, պարոն Սիմոնյան, եկեք խոսենք, դուք ասեցիք, որ շատ ծանր, դաժան մարտեր էին ընթանում, ինչպես հաջողվեց ձեզ, որպիսի կարողանաք հաղթանակ գրանցել ձեզ, ձեր ընկերներին։ Մարտերը, մի բան ասեմ, շատ ծանր մարտեր ենք վարել, ես ասեմ, գերմանացիք ուրեմն ադամներ միջև զինված էին, սոսկալի ուժեր էին նրանք։ Որ երկրները օգնության եկան ձեզ, որ երկրները հասան։ Ես ասեմ, մյուսը ուրեմն, Գերմանիան ուրեմն վերցել էր ամբողջ Եվրոպան, զինված ուրեմն հարձակվեց Սովետական վրա, մեզ ուրեմն նա օգնեցին նաև ուրեմն իր արևմտյան երկրները, Անգլիան և Ֆրանսիան, Ֆրանսիան և գրաված էր, Ամերիկան և Անգլիան օգնել է մեզ, այդ օգնություն եղել է մեզ, ճիշտ ասած։ Հատկապես ուրեմն այս ժամանակ չէ, մեքենայով, բանով, ամենով ապահովված է, բայց մեր ժողովուրդը մոբիլիզացիա ենթարկվեց ընտեր ուժով, կարողացանք ուրեմն հաղթանակ տանել, մեր ժողովրդի միասնությունը դա, ես այդ էլ ասեմ, սովետական ժողովրդի միասնությունը հաղթանակ բերեց մեզ, չնայած այդ ծանր վիճակում, 1413 օրվա այդ ծանր հաղթանակի ընթացքում, մեր ժողովուրդը կարողացավ հաղթանակ տանել։ 2020 թվականի 44-օրյա պատերազմը ևս շատ դաժան էր, դաժան մարտեր էին ընթանում։ Այո, դաժան էր, էլի այստեղ դաժան էր։ Ինչու ըստ ձեզ մենք չկարողացանք։ Չնայած ուրեմն մեր տղաները շատ լավ կրվեցին, օգնեցին, թուրքերը օգնեցին, զորամասերը նրանք ընդգրեցին, և մի բան էլ ասեմ, աշխարհը դաժանությամբ մեր ինչ-որ չօգնեց, ես էլ ասեմ։ Այ այսօրվա վիճակով հետ ասեմ, տես այսօրվա վիճակով անկայնիչոն, Ուկրաինայի տես օժանդակում են, իսկ այս ժամանակ ուրեմն մեզ հարձակվել են մեր վրա, ուրեմն ոչ ոք ցայն ունի չտվեց, այդ էլ ասեմ ձեզ, ցայն չտվեցին։ Իդեպ Ուկրաինայի մասին խոսեցիք, պարոն Սիմոնյան, մենք տեսնում ենք, որ արդեն տևական ժամանակ է ռուս-ուկրաինական հակամարտությունը շարունակվում է, բայց Ռուսաստանը կարողանում է հիմա ես մի բան ասեմ ես ուրեմն Ռուսաստանի տես զինվոր եմ եղել, և այսօրվա վիճակով ես միայն մի բան եմ տեսնում, մեր հայ ժողովրդի փրկության միջոցը միայն մի բան է, որ Ռուսաստան հաղթանակ տանի, ես դրա մեջ եմ տեսնում, Ռուսաստանի հաղթանակը կլինի մեր հաղթանակը, որտեղ Ռուսաստանի հաղթանակը լինելու դեպքում Ռուսաստանը նաև
ձեմ կտա եւ եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի։ Նրանք ուրեմն այնպեսի քաղաքություն են վարում Թուրքիան։ Եվ այնտեղ եւ այնտեղ երկու Թուրքիայի շատ սրիկա իր քաղաքական ճոնորի։ Այնպես որ Ռուսաստանի հաղթանակը Ռուսաստանը ուժեղ լինելը մեր հաղթանակն է։ Իսկ ո՞րն է լինելու Հայաստանի հաղթանակը։ Ինչպես եք տեսնում Հայաստանի փրկությունը։ Այսօր մենք տեսնում ենք, որ փողոց են դուրս եկել մարդիկ, պահանջում են։ Այսօրվա վիճակով ես մեր Հայաստանի այսպես վիճակով ասեմ ձեզ։ Մեր ժողովուրդը այդ նախնիներին դենք ձեզ։ Բայց այսօրվա եկավ, ես էլ ուրեմն անարժանի է։ Ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը միասնական այս պայքար, որ դուրս գա, գոնե մի խելացու մեկի մենդրի, որպեսզի կարողանա այս վիճակից դուրս գանք։ Թե չէ այս Փաշինյանով կամ այսօր Քոչարյանն էլ ընկել է մեջ տեղ, ինչ ենի հազիվ է պետք է, այդ ինչ միտեն, չեմ տեսնում դրա միշտ ոչ ինչ։ Ժողովրդի ես ասում եմ, որ այսօրվա ժողովրդի պայքարը միայն մի բան լինի, որ կարողանա մեկ իսկականից ուրեմն ժողովրդի ընդրյալ ընդրել, որը ժողովրդի մասին մտածի։ Իսկ արտախորհրդարանական կուսակցությունների մեջ, քաղաքական ուժերի մեջ, արտախորհրդարանական կուսակցությունների մեջ եւ պատահական չէ, որ ես եղավ 30 տարուց ավել ուրեմն հանդիսանում եմ Սիմ կուսակցության անդամ։ Եթե ես կուսակցության անդամ եմ, սահմանադրական իրավունք կուսակցության անդամ եմ։ Եվ դա համար ես շատ միշտ Հպարտ եմ, այո։ Ինչպես որոշեցիք, որ պետք է անդամագրվեք սահմանադրական իրավունք։ Ահա, որտեղ ես գիտես ինչ կա, թերթեր եմ կարտում միշտ։ Հա։ Տեսա կարտալով, սահմանադրական իրավունքի ուրեմն պահանջները, ինչ պահանջ ունի, ինչները, ինչ եմ կարի ժամանակ, այդ պահանջները ես կողմնակից եմ, դրա համար այդ անդամագրեցի, այդ անդամ։ Ես դա եմ պատահական չեմ եղել։ Մի դու ուսումնասիրել եմ, չէ։ Այ պատահական չէ, թերթը ես ստանում եմ, վերջնական հիմի էլ ստանում եմ թերթը։ Այդպես։ Ահա։ Եվ երբ երկար տարվա ընթացքում նաև Բարիսովի չէ շատ մոտիկ եմ եւ կաղապարագից եք։ Մի բան էլ ասեմ, այ եթե ես ծեր դամիրում եմ ձեզ։ Բայ ապրես պապի ջան, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Արդեն 30 տարի է սահմանադրական իրավունք միություն կուսակցության անդամ եք։ Պարոն Սիմոնյան, բնականաբար հետևում եք նաև սահմանադրական իրավունք միություն կուսակցության ղեկավար, հիմնադիր ղեկավար Հայկ Բաբուխանյանի ելույթներին կապված արկայիրողությունների հետ, ինչ գնահատական կտակ, ինչպես եք տեսնում։ Ես մի բան ասեմ, պատական չէ, որ ես սահմանադրական կուսակցության անդամ եմ, որովհետև սահմանադրական կուսակցությունը միշտ էլ սկզբից եւ այդ պայքարել է ամեն թերությունների, կաշառակերության, այդ ամեն ինչի դեմ, եւ դրա համար էլ այսօրվա վիճակով էլ ես իր գործնեությամբ ցանկանում եմ, որպես սահմանադրական իրավունքը իր գործնեությամբ նաեւ մասնակցի այսօրվա ազդակերպական պայքարին եւ իր տեղը ունենա մեր ժողովրդի ազդակերպման պայքարից հետո ղեկավարության գործում։ Ես այդ եմ ցանկանում, այ այդ մեր սահմանադրական կուսակցությունը հանցինս Անգեր Բաբուխանյանի, ուրեմն կա իր գործունեությունը կարողանա կատարել։ Այս այդ եմ տեսնում։ Իսկ ինչ կասեք հայ-ռուսական հարաբերությունների մասին։ Հայ-ռուսական հարաբերությունները ամենակարևոր, ես ուզում եմ մի բան ասեմ, որ Հայաստանի փրկությունը միայն Ռուսաստանի հետ կապ լինելու մեջ է։ Եվ դրա համար ես ցանկանում եմ, որ այսօրվա ռուս-ուկրաինական պատերազմի ընթացքում ես միայն մի բան եմ տեսնում, Ռուսաստանի հաղթանակը։ Ռուսաստանի հաղթանակը դա մեր հաղթանակն է նաև։ Ինչպես Գերմանիայի դեմ տարած հաղթանակը մեզ օգուտ էր, այնպես էլ այսօրվա հաղթանակը, որովհետև Ուկրաինան անցել է ուրեմն արևմտյան պետությունների կողմը, ամերիկացիների եւ հատկապես անգլիացիների կողմը, եւ նրանք իրենց գործունեությունն են կատարում։ Դրա համար էլ Ռուսաստանի հաղթանակը այսօրվա վիճակով մեր հաղթանակն է։ Ես այդպես էլ կարծում եմ։ Եվ ամփոփելով մեր զրույցը, պապիկ, անդրադառնանք նաև 98 տարեկան ես։ Կան երազանքներ, որոնք դեռ իրականություն չեն դարձել եւ որի մասին դեռ երազում ես։ Դե գիտես ինչ կա։ Կյանքում եթե մարդը այդպես ցանկություն լինի, որ երազանքներ իհարկե բնական շատ երազանքներ կան, բոլորը հնարավոր չէ որ լինի։ Երազանք ուզում եմ, որ մեր հայ ժողովուրդը նորից իր ցանկում ունենա, իմ սերունդը, որտեղ ապրում են այստեղ, կարողանան իր գործունեությամբ ուրեմն ապրել, լավ ապրել, էլի ես Հայաստանի փրկությունը, Հայաստանի հաղթանակը, ուրեմն իմ գործունեությամբ այսպես։ Այդ է ես տեսնում։ Ու քո խոսքը մեր հետևորդներին,
Ինչ կասես մեր հետևորդներին։ Ո՞ր հետևորդին։ Ո՞ր հետևորդը։ Մեզ լսողներին։ Հա՞։ Մեզ լսողներին, այս հաղորդումը լսողներին։ Ես հաղորդում լսողներին ցանկանում եմ առողջություն, հաջողություն եւ նրանք երբ պայքարեն հանուն արտարության։ Արտար պայքար լինեն։ Այդպես էի չենին, թե միայն շատ դիտական դաբատակով պայքար չեն։ Այ արտար պայքարելի, որը ուրեմն ժողովրդի համար լինի հաղթանակ։ Ապրես պապի ջան, քեզ էլ առողջություն։ Շնորհակալություն։ 99 տարեկան։ Ես էլ ցանկանում եմ ձեզ առողջություն, ձեր թերթին ուրեմն միշտ իր գործերությամբ ուրեմն առողջություն լինի, միշտ պայքարեք արտարության համար։ Եթե դրաման ժողովուրդը այդ թերթը ուրեմն միշտ ես երբ մոդերում եմ փոստը հետեի ջուն, փոստարկղին, տեսնում եմ որ բոլորը հարցում են՝ իրավունքը կա թե չէ, ձեր թերթերի համար այդպես պատճ կա։ Այս էդ էլ տեսնում եմ։ Իսկ ես այդ թերթի ուրեմն մշտական բաժանորդն եմ։ Շնորհակալ ենք։ Հաջողություն, ձեզ ցանկանում եմ հաջողություն։ Իսկ մենք հիշեցնենք մեր տաղավարումը հայնական մեծ պատերազմի 98-ամյա մասնակից Ներսես Թիմոնյանը։